Hiç olmaz. Hiç olmaz. Ağzını koy ya. Hırsız sensin bakın bu evde falan. Ha? Ha? Yemin ederim bunu ya. Yatana. Հայկ Սարգսյանը ելույթ ունենալիս ասաց ֆեդերալ նախարարությունը այն պաշտպանության նախարարի օրոք ուն ժամանակ որ փողով մարդը ազատվել զանգով մարդը ազատվել այդ պաշտպանության նախարարը պետական դավաճանը Սեյրան Օհանյանը շիշը վերցրեց շփրտեց Հայկ Սարգսյանի վրա հայդա տեղի ունեցել Իմացեք ովքեր են ընդդիմադիրները։ Իմացեք ովքեր են ընդդիմադիրները։ Ես արդեն ասացի ինչ է դերը։ Ձեզ ինչու դուրս հրավիրեցի։ Ես արդեն ասացի ինչ է դերը։ Աշխատակիցների մասնակցությամբ։ Չեմ կարող ասել, որ ոգվել եմ։ Ձեզ ինչու դերը։ Ոչ։ Բա։ Շատ բաց է ծայրը։ Հա, ծայրը բաց է։ Չէ դերը։ Ծայրը բավականին բաց է, ես արդեն ասացի ինչ է դերը։ Բաց է դերը։ Ես ասացի ինչ է դերը։ Ներողություն արդեն ասացի ինչ տեղի ունեցավ եւ օքեյ օքեյ Իշխանությունը ինքը իր ելույթով սադրեց որպեսզի այս բախումը տեղի ունենա սրանից ավել ես չեմ կարող ասել Պոտքում արդեն ավարտեց բանը ներեք էլի ինչը միավորավ տեսակ այդ Ես ասացի արդեն, իրանք սադրեցին, դրա համար տեղ ունեցավ ես բախտը։ Մեր խումբ է սկսել։ Որտեղ։ Ձեզ կրտուկ տեղը չի ունեցել, բախում ա տեղ, ունեցել հրմշտոցներ են եղել։ Ես չեմ տեսել վարչապետին, որովհետև ակնոցներս ջարդվեց, հիմա էլ չեմ տեսել։ Ակնոցս ընկելա ոտիս տակը։ Հետ չէ, ընկելա ոտիս տակը։